ողջույն անգիններիս, ողջույն անգիններիս, ինչպես որ միշտ եմ ասում, բարի կեսօր, բարի ուշ երեկո, բարի լույս եւ առավոտի լույսո արեգակն արդար մի քանի կարևոր կետեր պիտի նշեմ, որը որ գործնական է։ Մենք շատերս լսել ենք վերջի գլենդելում դրամահավաքների եւ խաբեությունների հետ, զինվորին տեղ չհասնելու հետ, Արցախում պահեստավորվելու հետ, Նիկոլ հրաժարվիականներին, Լոս Անջելեսում աբիժնիկ այդ տեսակը, ուրեմն շատ տեսակներին, հա, ներողություն, երբ որ հրավերք եք անում, որ լայվ մտնեք ինձ հետ, հիմա էսի իմ դեմքն է, որով որ ծնվել եմ, միակ դիմակը, որը հագնում եմ որպես մարդ, եթե անդեմք ես, դիմակավոր ես, և դու չես կարող ազգի առջև բաց խոսել, ուրեմն սա քո տեղը չի, որովհետև քաղաքական կորեկտ ու թաքնված բաները այլևս վերացել են, ամեն ինչ ջրի երես է և մենք շատ լավ գիտենք ով ումից հետո է։ Եթե որևէ մեկը ուզում է լայվ մտնի և ուզում է, այսպես ասած, մեր Zoom-ի և այդ պլատֆորմի վրա կայացած այդ մի ձևով հյուրընկալի մեզ խոսի մեզ հետ, մեսենջերով գրեք, ես միշտ պատրաստ եմ որևէ մեկի հետ, ԲՀԿ, ՀՀԿ, դաշնակ, գլխավոր, I don't know, Մուջահադինից մինչև, չգիտեմ էլի, Ջալալի մեքենայի վրա կրակողներից մինչև Ղարաբաղի կլան կամ զինվորականներ կամ մեր սիրելի ոստիկաններ, որևէ մեկըտ, այս ազգի մեջ 13-14 միլիոնանոց, որևէ մեկըտ, եթե առեր ես խոսելու ունի, ոնց որ մի անգամ վարժության գալուց հետո էշեշտ ուստվողներդ պիտի կրկնեմ, ձեր հետույքը սրբել չգիտեք, այսօր բրիֆինգ եմ անցկացրել գալիք վարժության համար և ըստ ստատիստիկայի, որ նույնիսկ մլիշաներ գոյություն ունեն Ամերիկայում և օտարազգերի մլիշաներ էլ, որ օրենքի սահմանում են, քաղաքացիական զինված կազմակերպություն իրենք այդպես ինքնապաշտպանության կամ օրենքի սահմանում ամենացածր մասնակցությունը այս ձեր սիգնալներն ու բաստուրմայի հոտի մեջ էր, որ կազմակերպեցուք ու հողը տվիք։ Ես էսի ասում եմ ամբողջ հայերին Լոս Անջելեսի համայնքում, նման բանի մեջ անկազմակերպվածությունը և ընդհանրապես անկայացածությունը կամ իրավիճակը, որ ունի, էդի հայերն են։ Որովհետև այսօր բրիֆինգի ժամանակ վարժության համար ես ստատիստիկաներ եմ նայել և փաստեր եմ լսել, որ օտարազգերի մեջ կան մլիշաներ, կան նման առօթիսի և ռազմական ծրագրեր, որ շատ ավելի առաջ են ուղղակի ձեր մի քանի սութի վախկոտների պես մեծ խոսացող չեն, մեյդանը չեն երևում։ Սո եթե ուզում եք կայանաք, արեք ոնց կասեմ, ըստեղ չկա ուրիշ մեկը, որ ձեզ ուղղություն տա այդ բանում։ Պրոստը շատերիդ փորը չի տանում, որովհետև սիրում եք դուք երրորդ դասարանի կրթություն էլ չունենալով, ինչ որ մեկը ձեզ ասի փաշա ես ինձ կամ չավուշ ես ինչ, հրամանատար ես իմ որ ձորի պապա Ռոզա, ես իմից սենց բաներ եք սիրում դուք։ Չկա էլ նման բան։ Եղավ, մենք ամսի 15-ին անգիններս, հիմա կասեմ ինչ ենք անելու, ես ես Լոս Անջելեսի հարավային Կալիֆորնիայից դուրս գալուց առաջ, բայց նախարարչի հերթին ինչպես միշտ, փառքը անվան հոր և որդվո և հոգուն սրբո ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հիսուս Քրիստոս Աստված է, ով նստավ ընդ աջն մեր հոր և գալիս է։ Հիմա, ուզում եմ մի փոքր մի բան նշեմ, շատերդ որ տխմար, ասում եք ձախ ձերքով խաչ մի հանի, լավ նայի, կամերան, որ ինձ սենց ա նայում, աղբեր, էսի աչ ձերքս ա, մի րոպե անգինասկ, մի րոպե կներեք էլի, էս աստիճանի դուբինկա գլուխ չիլնի, որ մի քանի ստեք, արա, էսի մեքենայի ռուլի կոմը ձախն ա, տղա ջան, են մի կոմը աչն ա,
Էսի աչ ձերքը սա, փառքը անվան հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն, օրտնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հիսուս Քրիստոս Աստված է ով նստավ ընդ աչը մեր հոր եւ գալիս է։ Ջոգիր աչը դու ձախդ։ Տախմար, ուրեմն էսպես անգին ազգ։ Մենք ունենք շատ մեծ խնդիրներ մեր առջև եւ այն օգնությունը եւ այն աջակցությունը որ կգնա ավելի ծանրակաշ կարգավիճակ, ավելի պալետային, սենց ասենք, որը ջերուցման ու հոսանքի գեներատոր թե ինչ, բայց բոլորը ռազմական equipment, մենք ունենք աղբյուր, որի հետ կաշխատենք եւ չենք բացահայտի որևէ մեկի հետ, որովհետեւ բոլորիդ հետաքրքրում է 80-ը քեզ 20-ը կարողա տեղ հասնի նրա երկու մանեթը։ Ոչ մեկի հետ աշխատելու չունենք մենք։ Հիմա Ամսի 15-ին առաջ Տեր Հիսուս Քրիստոս, որ կասեմ օրը, տեղը, ժամը, պատարագը, կգաք հետևյալ թեմաներով։ Առաջին հերթ գլենդելում, որ այսքան փող հավաքեցիք, ուր է այդ փողը, բոլորդ ովքեր կուրսի եք, բոլորդ ովքեր տվյալներ ունեք, բոլորդ ովքեր կարող եք մատնացույց անել, բայց գաղտնի մնալ, պետք չի մեզ, որ դուք բացահայտվեք, այդ տվյալը բերեք ինձ։ Սա մեկ։ Ինչ վերաբերվում է ազատամարտիկների անունից փող հավաքող, Մկրտիչ Քենդին, Դոլդուր Քենդինիչ, Արթուր Սահակյան, Արմեն Բարսեղյանականներ, հա, դաշնակի պրոպագանդան իրականացնող ստեղ, վարչապետ հրաժարվիականներ, եսի մինչեր հիմա այսօր Նիկոլնա, վաղը Պողոս Մարտիրոսնա։ Ընձի ինչ։ Ինձ ինչ։ Դու եթե ազգի կամավոր ես, ինձ ինչ, այ պորնիկ։ Դու մեր վրա մլիցա ես զանգում, երկրի համար կռվող տեսակների վրա։ Հիմա թող Լոս Անջելեսի համայնքը լսի, եթե կա հայի առ ու նամուս ձեր մեջ, իմացեք ով ումից հետո է, բայց հողի վրա բդերդ վերև գլուխդ ներքև կլես, էսի հաստատ, կռվող տղեկի վրա մլիցա զանգող։ Մենք գիտենք ոստիկանը որն է և նրա հանդեպ հարգանք ունենք, բայց քո պապան մլիցա է եղել Դոդի Գագոյի նման, ոստիկան չի եղել։ Եղավ Արտուրիկ, անցանք առաջ, անգին ազգ ամսի 15-ին առաջ Տեր Հիսուս Քրիստոս հավաքվում ենք մի քանի կարևոր կետեր ճշտելու, որովհետև այս ազգ ու հայրենիք այլևս մենք մեր կամավորական դիրք ու ամեն ինչ զիջելու չունենք, մենք մեղրիից ընդեղ իրան ծակ տալու տեղ չունենք։ Ես չգիտեմ վարչապետս ինչ է ստորագրել կամ ինչ անում, բայց մի բանը հաստատ, այդ հողը ինքը չի տվել, դուք եք տվել, մենք ենք տվել, այդ հողը մենք ենք տվել, բոլորս մեղավոր ենք։ Հիմա, ես լոսում պետական ացյանների հետ աշխատելու չունեմ, ես Երևանում ծնվել եմ Հայաստանում, հաստատ գեներս հին Բագրադունուց էլ են կոմ հայկական գեներ են, ես քո պասպորտի կարիքն էլ չունեմ, էդ իմ հողու իմ երկիրն է։ Քո փախած դեսպաններին հավաքի բեր տուն վարչապետս եւ փոխի ես մարդկանց։ Հիմա գեներատորի եւ ջերուցման խնդիր ունենք, հակ ու կապի խնդիր ունենք։ Ես ուզում եմ ճիշտ մարդկանց հրավիրեմ ամսի 10 ուրբաթ օրը ամսի 15-ին Գլենդելի Maple Park Սալինում է ուրբաթ օր։ Ինչ դրամահավաք, ինչ փող, ինչ որ կդնեք մեյդան, ինչ որ կանենք հայրենիքի համար, բոլորդ հաշվապահեք։ Բայց էդի հաստատ կգնա տեղ կհասնի, որովհետև բոլորս ամեն մի դրամը պիտի նայենք։ Մենք հեռուստակայաններով դրամահավաքներին այլևս ուրիշ հայացքով ենք նայում։ Մենք անհատորեն յուրաքանչյուր զինվորին ու ոստիկանին ենք սատարում։ Մենք այդ ոստիկանը, որ համ սահմանապահել, համ եկել անկելա կռվիվների մեջ, մենք նրա բալիկներին սիրուն բաներ ենք ուզում առնենք։ Պետ բյուջեին եք ուզում օգնեք, պետություն եք դուք մտածեք։ Մենք անհատներին ենք օգնելու։ Բայց մենք երբ որ պահանջում ենք, որ ունենանք լոգիստիկալ եւ պահեստի կենտրոն, սա այլևս բարոյականի լրբության խախտման ամենագագաթնակետը կեղնի, եթե դու մեզ հարկ առաջարկես tax,
եւ tariff, ինչպես որ ասենք Գյումրեցի մի երկու լավ տղեկ, որ ստե դեղագործ մի քանի լրբերի հետ ավտո տանեին բերեին Գաբջան։ Մենք կամավորական ինստիտուցիա ենք, հարգարժան պետականությունս։ Մենք լոգիստիկայի կենտրոնի կարիք ունենք, Երևանիդ հետ գործ չունենք, մենք մեր գյուղացիների հետ ենք աշխատելու։ Մենք ձեր ոչ մի մեդալակիր ինքնակոչերի հետ գործ չունենք, ձայնը դուրս չեկած, նրանք ովքեր սևազգեստ մայրեր են եւ գրագետ աղջիկներ են լսի եւ կռվելու ընդունակ, մենք այդ ընտանիքների հետ գործ ունենք, մենք ձեր հետ գործ չունենք ոչ մեկիդ հետ։ Ինչ վերաբերում է լոսում, հա, մազերը ներկած ղժիկ մժիկներդ, ակտիվիստ, ժողովուրդը շեղելը մենք ենք կասեցնելու, որ էլ չկարողանանք։ Այդ լսարանը, որ հավաքել ես անասուն, 16 թվից մեր շնորհիվ ես հավաքել, որ այդքան նախիր ես շեղում, ժողովրդին իսկական քո ոչխարի տեղը դնելով, դու գիտես դու ով ես։ Դրա համար էստեղ բացահայտ հրավիրում եմ Արտուր Սահակյան, բացահայտ մարտահրավեր հրավիրում եմ։ Ուզում եք Փարթամյան Պետրոս Հաջյանին էլ հրավիրեմ, ժողովրդի առջև խոսելու։ Հիմա նորից մարտահրավեր բոլորիդ։ Հա, այն գանձապահը դաշնակների, որ Լոս Անջելեսի հարավային Կալիֆոռնիայում ներկայանում ես միշտ, հորիզոնով չի, չաթո։ Ազգի առջև իմ հետ արի ստեղ խոսա, հարցեր ունենք տալու։ Եվ պատասխաններ էլ կտանք քո հարցերին, թե մենք ինչ ենք ներկայացնում։ Վիգեն Հոսեփյան, Հովնան Տերտերյան, Մուշեղ սրբազանականներ, այստեղ ժողովրդի եւ ազգի առջև զումով կմիացնենք, քո բեքգրաունդը տասանք պալմայի ծառերը ծովափին աղջիկը վրան յուղը քսած փայլուն, սենց սիրուն նկար գտնեմ։ Սրբազանի փրթե։ Քո միջավայրին համապատասխան, որ վերևը խորան ներքևը զումբա ռեզինը քամակներին քաշած կնանիք են պարում ու գումարի տեղ ես դրե։ Խորանի տակ, սրբապիղծ։ Այ թե Գարեգին երկրորդիդ բիտ դրացուներդ ինչ եք։ Անգինաս կես ամեն ինչը հավաքական, ունի մեկ ամենա հրատապ եւ կարևոր կետ, այն որ սահմանա կանգնել, այդ տղուն լիցկավորել, թիկունքին կանգնել եւ սմենափոխել, պատրաստված։ Նրա ջերուցման գեներատորի խնդիրները Նացիբիա, եթե ես կներեք կոպիտ ասելուս, հազար ներողություն, որևէ մեկիդ իմ աղբյուրները ստեղ բացահայտ կամ աշխատելու ձեր հետ, որևէ մեկիդ ասեմ, թե իմ աղբյուրները որն են, որ այդ ռազմական գեներատորը բաները ես կարամ առաջ Տեր Հիսուս Քրիստոս ձեռք բերեմ։ Կամ այդ սապոկը, որ $10,000 սապոկը կարող է ես հենց բերեմ, կամ մի քիչ տամ, բերել տամ։ Օրենքի սահմանում, չէ ուղարկե մտե, որ յարմրկա սարքեք Լեհաստան, կամ Ռուսաստան, էդ ուրախացել եք, չէ, որ մեղրիից կարողա ծակ բացվի, թուրքի հետ էլ լեզու գտնեք, Ռուսաստան յարմրկեքը զարգացնեք, չկա նման բան, էդի խփելու ենք փագենք սաղ, ով ուզում ա նեղանա, ով ուզում ա լենանա, անգինաս ամսի 15-ին ուրբաթ օրը, ի վերջո պիտի մի հատ կայացած պարզ հասկանանք իրար։ Բոլորիդ հրավիրում եմ Գլենդելի Maple Park կդրվի սեղան, անդամագրվողները անդամագրվում են, նրանք ովքեր լիգիոնի համազգեստը հակել են եւ կիսատ պռատ թողե փախել են, ամոթ ձեզ, այդ համազգեստը տնիցդ հանի տղա ջան, գիշերը կվերկենա այդ համազգեստը, իր պատվով, ոգի առնելով կխեղտի քեզ, որտեվ լիգիոնի համազգեստը պատիվ ունի, իմ տղաներ աղջիկների հակ ու կապը դու տան ունենալու իրավունք չունես, այլ լպրծուն, խրամատ լքող, անգինաս ծանր equipment-ը, ծանր բեռնափոխման աշխատանքներ ա պահանջում, եւ շատ արագ ա պետք էս բոլորը իրականացնել, այնտեղ ներսիկ թե դրսիկ իսպիրյանական եսի մինչ բան, որ փողեր են հավաքել, միլիոններ են հավաքել ձեր անունից, միլիոններ, կուբամետրներով դոլարներ են հավաքել ձեր անունից, և ձեր զավակներին նայում են, որ իրանք չի ասել այդ փողը,
Սպյուրքը յարլիկա իմ ժողովրդից պոկում եմ եւ իմ ժողովուրդը ուղակի կապա պահում այլևս իր գյուղացու հետ նրա կամավորական տղու հետ Երևանում Հայաստանում պահանջում եմ լիգիոնին ճանապարհ բացեք այդքան դատարկ տեղերը գիտեք ինչ այդ հյուսիսային պողոտան պահեստը լի մի ժամանակ մինչև մեր քանդելը էլի անենց անիցիալ տեսարանը էդի չեք պատկերացնի ուրեմն այդ ամբողջ տերիտորիաներում պիտի դժվարանամ ես պահեստ ձեռք բերեմ չեմ կարծում անգինազգ որովհետև ընտրյալ ազգ ունեմ ոչ մեկին ոչ մի գրամ հողտվող չկա եթե խելքս գլուխներդ հավաքեք պարոն այք սպաներ մենք գերագույն ժողով ենք ուզում անենք աշխարհազորային մինչև հիմա ես չհասկացա ինչա նշանակում բայց գիտեմ որ աշխարհազորայինը մենք ենք որովհետև Հայաստանից դուրս ենք բայց դա չի նշանակում Հայաստանը մեզնից է դուրս որ որևէ մեկդ փորձեք բարոյական իրավունք խլելով ասեք Ղարաբաղի կռվին չկայր Ղարաբաղի կռիվ էր էդի կռիվ էր թե ռազմական հեղափոխություն որը որ իրոք ռազմական դավաճանություն է դուք գիտեք մենք այդ հոտը այս տարի ենք առել մենք վաղուց ենք առել այդ հոտը մենք անգինազգ մենք դուք բոլորս հենց եկաք տուն կծիծաղա հեսա մարդա մեկը խփում մտնում ենք վան գալիս ենք տուն գնում ենք վան եւ դա ոչ տուրիստ անգինազգ ամսի 15-ին LA համայնք բավական է էլի ամսի 15-ին երեկոյան 16:00-ից հավաքվում ենք Գլենդելի Maple Park տատիկ պապիկները թաբուլե բան են անելու սենց բաներ դնելու ենք այս բոլոր կանտերների ծանր բեռնափոխման խնդիրները հենց տեղում լուծենք անդամագրվում ենք ի վերջո այս Լոս Անջելեսից գոնե մեկ փոքր բատալյոն պիտի կայանա գրագետ զինվորական թե ոչ թե ամբողջ պատերազմի ընթացքում էլ 10 հոգի մարդ մասնակցի այդ տեսակ չի այս գործը այտենց չի լինում ձեր ոչ մեկի քամագին այդ գործը չկա ձեր ոչ մեկի ռոժին այդ քթի ծակը չկա որ իրականացնեք այդ գործը դուք անգրագետ եք զինվորական առումով այսօրվա բրիֆինգը ցույց տվեց որ սևամորթերի եւ մեքսիկների մեքսիկ ամերիկացիների այդ մլեշաները եւ ռազմական կազմակերպությունները որ ունեն որ երբ պետք է ինքը կարող է մեկ այդ Աֆրիկան պահի մույսը գնա Մեքսիկոն պահի բայց այդ կազմակերպությունները որ իրենք ունեն լավ լսեք ՀՀ պաշտպանության բանակի ամեն մեկը 30-ից 35%-նա հենց այստեղ հարավային Կալիֆոռնիայում տանգալ եւ բոլորը պարանով իջած օդի մեջ ավտոմատ կրակած սպեցնազ ու կանաչ բերետներ ունեն իրանց մեջ որ տալիս են ինչ վարժություն պետք է Ես անգրագետ աղբյուրներից չեմ բերում ես բոլորը անգինազգ ես չեմ ասում ծայրահեղական կազմակերպություն լինենք ես ասում եմ Նժդեի հիմքերի վրա առաջնորդվելով Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի գավազանով ու ծուփով ձեր մեջի ամենակեղտոտ ու անարժան մարդը լինելով խնդրում եմ որ մարդ դառնանք Զենք ու զորք է պետք հայրենիքին Զենք ու զորքը տեղափոխման ժամանակ ճիշտ տեղափոխվելու ձև սովորել է պետք Վեկալել վազել չի Գևորգ Չավուշի դարը առաջ էր Լիոնիտի թիվը նույնիսկ տարբերական էսո Պիտի հասկանանք ինչա նշանակում գրագետ աշխատել ես կամավորական հրամանատարներին էսով ասենց վատացել մամայիդ ասա տո ջերմուկ տա ապերիկ ուրեմն ասեմ ձեզ Այսօրվա բրիֆինգից հետո ես շատ բաներ, շատ պարզ հասկացա, որ մենք շատ ավելի մեծ իրավունքներ ունենք, քան կարծում էինք, եւ դրա հետ միասին էլ այն կոնգրեսականի կաբինետը, որ կգնա պահանջը իրոք մեզ աջակցելու համար, նշանակում է հենց քեզ հայրենիքում տուզիկը լրիվ սխալ ուղղությամբ ա տարել։ Իրանք իրանց կաբինետը պահելով հիմա կարողացան հայրենիքում գազ տան, որովհետև գիտեն իրանց կոնգրեսականը չի կանգնի իրանց վրա մատ թափ տա։ Հասկանում ենք իրար։ Դրա համար ասեցի մի քանի անասուններիդ,
որ այդ սիգնալները, որ կազմակերպել են լոսում, գնացեք մարդկանց արտնություն տվեք, որ այդ բեմերի վրա այս անասունները ղժղժում են, այս բոլորը շեղելու են պետականություն քանդելու ուղղությամբ։ Դու էլ հավի նման գնացեք ծափ ես տալիս։ Էսի եղել է Լոս Անջելեսի համայնքում։ Հիմա դրամա հավաքներից մինչև ծանր իր բեռնափոխման, որը զինվորական լաֆետի վրա դրվելիք սարքա եւ տասակ ես այլևս ոչ մեկից չեմ լսում ու չեմ հավատում, որովհետեւ մարդիկ կան անհատներ հարյուրավոր պարկեր են տվել, ասում հարյուր հատ քնապարկ մենակ իմ փեսանա տվել, ուր է էդի։ Հասկանում ենք իրար, գնաց գողացան, հանկարծ մատնացույց չանեք, ասեք վարչապետը տարավ, դրսիկյաններ, ներսիկյաններ, սենց բաներ, տարակ, ազգը հավիտեղ դնելով, անգրագետների առաջնորդությամբ, տարակ կորցրիք, իմ Լիբանանա հայերին, իմ Սիրիա հայերին, իմ Իրաքա հայերին, իմ Իրանա հայերին ու Պոլսա հայերին, իմ կոչը, որ հայրենիքը մեր կարիքն ունի, ինչ պիտի յնեք փայլուն զարթեղենները, շեշտումներով ասեմ քույրեր, դիմեց քույրերին, աղջիկների աշելոնա մշակվում, լիգիոնի, այո, զենք բռնելու ձևը ճիշտ պիտի իմանաք, և ես ինքս ինքնագլուխ չեմ առաջնորդում, ես ասում եմ ստատիստիկան ցույց է տալի, որ շատ քնած ուղդի ականջում իրավիճակա, մի նայեք մի քանի լափառոշներ գնում դատարկ բուտուլկեք են դնում, գարեջուրի բուտուլկեք են դնում, դատարկ այդ բուտուլկեքի գարեջուրին են կրակում, սենց բաների մի նայեք, եղավ, եղեք կոնկրետ, զենք ու զորք ա պետք, և մենք շարժվում ենք առաջ անգինած, ամսի 15-ին սկսենք արդեն եզրափակիչ աշխատանքները, ես լիգիոնիս կուրսի կպահեմ, ընդեղ կդասավորենք կազմակերպենք ամեն ինչ, ինչ որ պետք է, ոնց որ պետք կնա, ով որ հայա ու մարդա կհասկանա իրոք սև ու սպիտակ ինչ էր նշանակում։ Լույսի և մթի որդիների տարբերությունն է դա անգինազգ։ Եվ կա յուրաքանչյուր երկրում, Ամերիկայում տեսեք կիսված, որ երկիրը մտնեք, ինչ որ կիսված իրավիճակ կա, ժամանակն է լույսը մութը տարբերել իրարից։ Եվ լուսաբանման սուրբ ծննդյան և ամանորյա և նոր տարի լինի իմ հայ ազգի սնտրյալ, իմ սուրբ հայրենիքս մեծացնելու ուղղությամբ զարթինքի հոգովի հարսունք և սպասալ գալու է սուրբ Փեսային, հալելույա, Աստված օրհնի ձեզ, ուրբաթ օրը ժամը 16:00-ից կսպասենք Գլենդելի Maple Park, փիլիսոփաներ, մնացեք տանը, ձեր կնանիք ավելի ուժեղ են, քան դուք, ես էդի իմացա մի քանի ստի քերոպներից հետ, ավելի ուժեղ զենք բռնող աղջիկներ ունենք, քան մեծ խոսացող տղեկ, եկեք աղջիկներ, եթե որևէ մեկը կարգելի ձեզ, վասն հավատով ասն հայրենյաց սուր ու վահան ու զենք բռնել, ուրեմն քացով տվեք քամակին հանեք բորդուրի վրա, էդի տղամարդ չի ասել եմ, իպհ միշտ հայ գալիս ենք տուն գնում ենք վան և դա ոչ տուրիստ, ամսի 15-ին ուրբաթ օրը, ժամը երեկոյան 4-ին 16:00-ին կսպասենք Գլենդելի Maple Park, ստեղ տուզիկ ա վատացել, մածունով ջերմուկ տվեք, թանսիոնը ելեր է, հա, նայեք, ինչ հետաքրքիր կեղնի, չէ ազգ, լսեք, պատկերացրեք, ես, Պետրոս Հաջյանը, մեկ է Ստեփան Փարթամյանը շո անցկացնենք, Պետրոս Հաջյանը մի կողմից ջղայնանում թթվածինին ամորտնիկն ա դնում, թանսիոնը գելագոր, Փարթամյանը ջղայնացած ժամանակ ծիծիկներ բացում ա կրծքերը սենց, սկսում ա մերկանալ, ինչ խառը բանք ստացվի, չէ, այս թադրոններով շեղել են բոլորիս, բայց կուզենայի երեքս միտեղ մի հատ հաղորդում անցկացնեինք, ուղղակի ծիծաղ առաջացնելու համար, էլի ազգիս մի քիչ հումոր ցույց տալու համար, Փարթամ վատ մի զգա, դու էլ Պետրոսիկ, բեղերը այդ Մութաբելը Բադրջանի սրբի մի հատ, լավ լսի, ամեն ինչ լավ ա լինելու, թթվածինը դիր, շնչի, արտաշնչի, հանգիստ, Facebook-իդ փեյջը ես չեմ փագե, չգիտեմ ոնց ա փագվե, չեմ մանում խմածեի, չեմ հիշում, բայց իմ հետ տունտունի կանեք, տղա ջան, ես հո ձեր նման խփող չեմ, ես ուղարկող տեղադրող եմ, բոլորի տեղը դրել եմ, ու շատ լավ գիտես, դուզ, Աստված օրհնի ազգիս։